տարուց ես սկսել եմ Կառուցվել է մանկապարտեզը, ընդհանուր արժեքը 350 միլիոն։ Այսինքն հիմա հունիսի 1-ի դրությամբ կունենանք մանկապարտեզը, ներսը կունենք, կգա։ Հա, այս ճաշարանի բլոկն է։ Ճաշարան ենք գնում։ Միացրած է ջուրը բանը։ Այո։ Մշտական է ջուրը, թե։ Խոհանոցն է։ Արդեն խոհանոցը։ Իսկ հիմա քանի երեխա ունեք, որ պետք է։ 200։ 200, հերիքի, պետք է տեղավորվեն։ Իսկ բանը Մի հատ էստեղ հանգիստ դահլիճ ունենք։ Երաժշտական պարապմունքների համար է նախատեսված։ Խմբերի թիվ կա, դրանից ուսումը զուգահեռ կարողանում Կարող է այս ֆունկցիաների վրա շատ տարածք ենք կորցրել, կարող է ասենք հնարավոր է լիներ 230 կարողություն պարաններ զարգացնել, դա էլի նախագծման խնդիր է, արդեն էլ բան չեմ կարող պատկերացրիք, այսինքն տարածքը ավելի օպտիմալ բան արվել, այդքան շատ սենց սրահներ, կաբինետներ չլիներ, խմբասենյակ, ասենք մի հատ ավելի լիներ, 30, բայց այս բան նախագծման խնդիր է։ Այս անկեղծ ասեմ, հենց ինչ աչքս առավ միանգամից այս պատշգամբին, որովհետև շատ լավն է։ Սև ապակիով լրիվ նոր ստիլի պատշգամբ, մանավանդ երեխեքին համար։ Ինչպես եք։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Մանկապարտեզ գալու են, թե չէ։ Անպայման, ասма մեր Երևանի աթոռներն են։ Շատ ուրախ եմ, որ նման մանկապարտեզ ունենք։ Շնորհակալություն, որ մեր հայրենիքում դպրոցներ, մանկապարտեզներ կառուցել եք։ Իմ հարցը, որպես Վանաձորի քաղաքացի, ես ուզում եմ մեր քաղաքը չանտեսվի։ Խնդրում եմ, որպես երրորդ քաղաք, չանտեսեք։ Մեր ժողովուրդը ձեզ սիրում են, ուրախ են ձեզ հյուրընկալելու համար։ Ուղղակի խնդրանքը, ես ընդհանուր եմ ուզում հարցը բարձրացնել։ Իսկ մանկապարտեզի համար շնորհակալություն, որ մեր թաղամասը վերջապես տնակների շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Նորմալ ժողովրդի կողմից ես շատ գոհ եմ ձեզանից։ Շնորհակալություն։